Я часто вижу сны, в которых меня не видно. Чувствую свое присутствие, не вижу себя, не слышу себя. И как смертельно раненая птица страдаю от темноты. Դե փոքր ջրեր ենք առնում, հա։ Հեսա փոքր ջրեր ենք առնում։ Կարջան, էտա տղեկից քարտը վերցրել ենք, ախպերս։ Կոմիտասից շարժվեցինք։ Մի խոսքով ճամփի վրա ենք, ախպեր ջան, համարը քեզ ոնց որ ուղարկեց։ Մի հատ էլ հեսա վրաց։ Я верю, сегодня живая я, но этого недостаточно. Люблю, но понимаю я, что этой любви недостаточно. Բայց լավ լուր։ Լավ լուրն այն է, որ գնում ենք Ռուսաստան, վատ լուրն այն է, որ ոչ Գարոն, ոչ Կաֆյանը հետս չեն։ Տեսա ճամփին, արա չէ, Կաֆյան։ Без Бога любовь не похожа на солнце, не греет, страдает от пустоты. А мне как воздух. Ինձ թվում է վերնագրից արդեն պարզ է, թե մենք ենք այսօր հավաքվել։ Ինչ ասեմ, սենց լրիվ անպատրաստից մեզ հրավիրել են Ռուսաստան, ավելի կոնկրետ Կրասնոդար, մասնակցելու drag racing-ին։ Պլյուս այնտեղ գնալու ենք մեր լավ ընկերների ավտոսերվիս, որտեղ լիքը թույն մեքենաներ կա, մենք էլ այնտեղ լիքը գործեր ունենք անելու, մի խոսքով սենց սաղ միանգամից որոշել ենք ու գնում ենք։ Այսօրվա սաստավը ես եմ, Կաֆյանն է նկարում, Գարիկը ցավոք սրտի չկարեցավ գա։ Ու մեր ընկեր Արմենն է, ով լինելու է մեր շոֆերը, սենց ասած, նենց որ ինքն է քշելու ավտոն, ինչ-ինչ պատճառներով։ Ինձ թվում է հետաքրքիր ու տենց насыщенный, սենց ասեմ, վլոգ ա լինելու, նենց որ անպայման բաժանորդագրվում եք մեր ալիքին, լիքը լավ կոմենտներ եք գրում, մեզ հաջողություն եք մաղթում, լայքերը չեք մոռանում, տարածում եք վիդեոն, որ այս ամեն ինչը, ինչ որ մենք անում ենք, գոնե է ձև գնահատվի, սենց ասեմ։ Գնանք մի երկու բան առնենք ու շարժվենք։ Твое сердце украду. Ой, по речке, по реке, да, плывет лодочка к тебе. Загадай желание, пусть встреча будет по судьбе. Ой, по речке, по реке, да, плывет лодочка к тебе. Загадай желание, пусть встреча будет по судьбе. Снова встреча в поздний вечер, проводил меня домой. Ждешь ответа, не отвечу, ведь расстались мы с тобой. Снова пишешь мне на личный, время унесла река. И подход твой экзотичный я запомню на века. Я открою свою тайну, буду петь соловушки. Как гуляли мы с тобою ранним утром по весне. Я открою свою тайну, буду петь соловушки. Как гуляли мы с тобою ранним утром по весне. Ռեկ ենք, հա, в общем, օքեյ, հա։ Հա։ Ճիշտ ասած, այնքան ենք արդեն Վրաստան եկել, որ ինձ թվում է ոչ մեկին հետաքրքիր չի, թե մինչև Վրաստան ինչա տեղի ունենում ու ոնց է անցնում, տենց շատ պրիմիտիվ է։ Այս անգամ даже շատ զարմանալի էր, որ ոչ մի պարեկ մեզ չի կանգնացրել։ Հա, նու Աստված տա չկանգնացնեն, բայց մեր պարեկները ոչինչ։ Կարևորը որ Վրաստան չկանգնացնեն, Ռուսաստան հələ մի ձև կլուծվի, չնայած որ մեզ ասել են, որ Ռուսաստան չափից դուրս կաշառակեր են, նենց որ հեսա մտնելու ենք, չենջ անենք, ռուբլի առնենք, դոլար առնենք։ Կրոն։ Ապրես։ Ուրիշ հարց է դու էլի հələ։ Իսկ եթե Անգլիայում ես ինչա տալու։ ֆունտ ստերլինգ։ Ապրես։ Մնաս մի հատ, հա։ Իսկ եթե Հնդկաստանում ես լինում։ Ռուպի, ասա ռուպի։ Ռուպի։ Ռուպի, ռուպի, հա։ Ռուպի։ Ճիշտ է։ Մնացածը հաջորդ դասին։ Մի խոսքով տենց տարբեր ձևի փողեր ենք առնելու, անելու ենք ռուսական այդ страխովկեն, վրացական страխովկա, միանգամից ծախսը մեր սահմանում կանենք, որ ոչ մի խնդիր չունենանք։ Արագաչափը տեսել ես, չէ՞։ Չնայած մենք օրենքի մեջ ենք կեթում պրինցիպի։ Ահա։ Էլ ինչ ենք անելու, ախպեր, հələ մտ հիշասեք։ Ինչ պետք է անենք, ասենք, որ հասնենք սահման։ Կոֆե խմենք, հա։ Կոֆե խմենք, հա, դա շատ կարևոր է։ Մեծ հաշվով մենակ փող պետք է չենջ անենք ու ապաները անենք, հա, մեկ է վրացական քարտ առնենք, որովհետև Քարտերը, VPN-ները, սաղ այդ ռուսական քարտ արդեն տվել են տղեքը, վրացականը չեմ վեկալ է, պետք է ստեղից առնենք։ Մի խոսքով ամեն ինչ համարյա ունենք, ինչ էլ չունենք, էսա ստեղից վերցնում ենք ու գնանք։ Ինձ թվում է այս սահման երևի տենց հետաքրքիր բան չի լինի նկարելու, այլ որ լուսը բացվի արդեն Ռուսաստանի կողմերը ելնենք, կնկարենք։ Համ էլ ուզում եմ ձեզ ասեմ ու կիսվեմ ձեր հետ, թե ինչքան է ծախսում ավտոն մինչև Կրասնոդար հասնելը։ Ի դեպ, պոլնի բակ եմ արել Կոմիտասից ու արդեն մեկ քառորդն է պակաս է, սենց ասած, բայց արդեն հասնում ենք սահման։ Շատ քիչ է ծախսի ավտոս, նու հաշվի առնելով, որ այսքան դառաբոտ կեք ունի, ճիշտ է, հիմա ծրագիրը շատ թուլացրած է, մենք էլ էկոնոմ ենք քշում, բայց շատ քիչ է ծախսը։ Մենք գոհ ենք մի խոսքով։ Որ այս ով էր, արա։ Ինչ էր, որ բան գցեց։ Հա, արա։ Արա զզվում եմ, արա, որ պատուանից բան են գցում, արա, ավտոյի։ Ուղիղ սենց։ Հա, սենց լիքը չափին։ Արա, ինք, արա, կարիճ։ Կապյաց, տես։ Բառը չէ, Ինչքան։ Ճիշտ դանդաղ եկանք, ու ինչ լավ հասանք։ Հա, вообще, в принципе, լավ դանդաղ։ Դանդաղ, բայց պլավնի ենք եկել, հա։ Ты իրոքում тихо едешь, дальше будешь. Ոնց որ միշտ Վրաստանի սահմանը ինչքան տեղ ունի դժվար էր անցնելը, որովհետև ոչ հերթ կա, ոչ մի բան, բայց մարդիկ չեն աշխատում, սենց պարապ նստած են ու ժամերով մի հոգու նոր անցկացնում են, բայց ամեն դեպքում մենք անցանք, գնանք դեպի Ռուսաստան, այ ստեղից սկսած, այլ ճիշտ Թիֆլիս մինչև գիտենք ճանապարհը, բայց դրանից այն կողմ ոչ մի բան չգիտենք։ Հենց որ հետաքրքիր է ալնելու, չեք մոռանում բաժանորդագրվել, լայքել ու լավ կոմենտներ գրել։ Չկա չէ տենց մարդ, ով հայ Ալեքսը Ռուսաստանում ինչ-որ մի հատ drag racing-ի է մասնակցում։ Առաջինն է։ Չէ, լուրջ։ Հալո։ Ես օրինակ չգիտեմ, եթե տենց մարդ գիտեք, օրինակ գիտեմ հայեր, որ այնտեղ մասնակցում են drag racing-ում, ես գիտեմ, բայց որ drag Ասֆալտ Պրոն-ը գիտեմ, այդ հարց չի, բայց drag racing մասնակցող հայեր էլ գիտեմ։ Եթե չեմ սխալվում, չէ, ստեղի չէ, եթե չեմ սխալվում, դաժե Գոշա Տուրբոտեկի մորքուրի մարդու ապե թմից մի հատ տղա կա, որ հայ է, եթե չեմ սխալվում, իրանց հետ աշխատող, պատվիսկա եմ կարծեմ այդ տղուն, պետք է որ հայ լինի։ Կլինեն հաստատ, բայց Հայաստանից որ գնացել է անդե քշել է, տենց մարդ չեմ ճանաչել։ Պրինցիպի Կրասնոդարում է լիքը հայ տղեկ կան, ովքեր քշում են, հեսա որ գնանք այնտեղ, ինձ թվում է այս վիդեոն դժվար տենակ, չնայած կարող է տենակ էլ։ Չէ, հաջորդում։ Հաջորդում դե կոնկրետ ալնելու, բնականաբար կտենակ, բայց այս վիդեոյի մեջ է հնարավոր է որ հասնենք, մի հատ նկարենք համ տեղանքը, համ ավտոները, տես ծանոթացնենք։ Թեթև նենց որ առեշտ չեք տալի։ Ու եթե գիտեք այնց մարդ, որ Հայաստանից իր ավտոյով քշելով գնացել է, հասել է Ռուսաստան, drag racing-ի է մասնակցել, մեր թվե տակը գրեք, էլի տենամ կա տենց Դրագի համար որ հատուկ գնացել։ Հա, որ հատուկ դրագի համար գնացել է տենց։ Ամեն ինչ անում ենք, էլի ոնց որ ձեր համար։ Մնում է մենակ մի հատ լայքեք ու կոմենտ գրեք, ուրիշ ոչ։ Տելեգրամին պատվիսկա լինեք։ Պարտադիր։ Տելեգրամում միշտ, այ օրինակ հենց հիմա լիքը կռուժոկներ եմ արել, մարդիկ ավելի շուտ գիտեն այս ամեն ինչի մասին, քան որ դուք նայում եք։ Мы двигались среди быков, мусоров и блатных, на морально-волевых, в аморально-нулевых. Լավ է։ Լավաշ, լավաշ, դու ես լավաշ։ Համամ է։ Ես ոնց չեմ, ես չեմ։ Արտեկի ոչ թողված էլ մի հատ էլ վարդել։ Բայց կարող է ռեյզունը անենք ճամփի վայրուցի հիմա։ Հա, կարելի է։ Ինչու ոչ։ Ինձ կարաս չվերցնես, ախպեր ջան, ընդ ես իմ սիրած կոֆեից ունեմ։ Գազան Կյանքը լե հիշի են, ինչ է։ Ինչ է։ Համով բեսամ։ Ժել է։ Էդ ինչ է, ո՞րն է։ Պարտադիր միշտ էս է։ Էս չէ։ Ինչ է։ Դե սա նման են իրար, ախպեր։ Գույնս գույն ես ինչ է։ Այստեղ ով չգիտի։ Ռելը հետքերն է, յաշս ոնց կարես տեղը չի իմանա ինչ որ մեկը։ Այս ձևի տեղ մի միլիարդ հատ կա, ջոկ, մի միլիարդ, ծիլիարդ։ Չէ, սի явնի էդի է։ Արա վատ ես, ասենք Ռուստավի ճամփին մի 1000 հատ ասած տեղ կա, այնքան եմ դրիֆտ արել։ Ուր ենք եկել։ Բան, ախպեր, Կորեայի ծով։ Стрельба — это пуля на ветер. Если бы все были в бронежилете. Нелегалы, нижняя тире 95։ Արա նելեգալի, արա, էս ինչ ցուրտ է, սրա։ Իրանց 52 վեսն է, короче։ Կաֆեն նկարում ես։ Նկարում եմ։ Ո՞ն։ Արա, սա ախպեր նկարիր, արա։ Օրը ցուրտ է, օրը սարև։ Հասել ենք, ուր ենք հասել, ախպեր, в общем, մի 50 կիլոմետրի կարգի է մնացել, մինչև 50 կիլոմետրից Լարս ենք հասնում։ Ահագին թարմացել ենք, մի քիչ նստեցի, քշեցի, թարմացա սենց ասած, բայց այդտեղ նավսյակի մի քիչ բենզին ենք ավելացնում, որ հետո հասնենք Ռուսաստան ու Спасибо, до свидания. Սոտիով заправка ալնենք։ До свидания։ Նենց որ գնացինք, գնացինք, ախպեր ջան։ Краснодар наш нас ждёт. Մենք ծանոթ ենք վաղուց, քեզ մանկուց նկատել է իմ սիրած փողոցում, ագռավներն է պատել էին վերնամասը, հասակով արդեն մեծ էր են բախտ, ես էի վռազու չանցած են ժամանակի դասը, դու կանգնած ես հպարտ, կապ կպված ես անկապ, չսազող նամրոտ լարերով, դանակով փորագրած, քեզ սիրում եմ գրած լատինատառերով։ Հիմա ով կարևոր ա, անտեսված ա, դու կհասկանաս, էլի նոր ենք սկսել։ Պլյուս խորացա, ինչքան սենց փուլեր ես տեսել։ Եթե դու հիմա խոսայիր, կլսեի քո տեսածը, ոնց որ վնասված ես։ Գիժ քամին գոռալով էս քաղաքին հիշացրեց, պետք ա թափ տալ։ Ես եկել եմ մոտդ, ինչ շոգդ ա պետք։ Լավ է զրուցում ենք, պետք ա մոտդ շատ գա, շատ լավ։ Հա, ես ունեմ մի կյանք, դու երկուսը, որ պատկերացնենք բազմաձև ա ճամփեդ։ Մենակ ես անտակտ ավտոբուսը թող անցնի, որ իրար լսելով շարունակենք, իսկ քո հաջորդ կյանքում, եթե չեղար վառելիք, կարող ա թուղթ լինես, որի վրա բառերից կկառուցվի կամ երգ, որ կսնի մեզ, կամ է հրաման գրվի։ Ռուսաստանի սահմանը անցել ենք, Վրաստանի ու Ռուսաստանի, Վրաստանի կողմն ենք անցել, սենց ասած։ Թունելի մեջ սաղ ֆուռեր են կանգնած ու դիմացից գալացող ավտոներն ու մեր ավտոները մի խոսքով սենց թունելի մեջ հանդիպել են իրար ու տարբերակ չկար գնալու, լավ ա ֆուռերից մեկը առաջ տվեց, որ կարենանք անցնենք։ Բայց կատաստրոֆիկ վիճակ է, էլի, այն որ բառեր չկա նկարագրելու, ոնց կարելի ասած վատ ու անտերուդուս երթևեկություն էլ նիստ է։ Եկե մի հատ փոս, հոպ։ Всё։ Հասանք Ռուսաստանի սահման, մի կերպ եյատ, արդեն ռուսական քարտն եմ դրել։ Հուսանք շատ երկար ստե չենք սպասի, նավիգատորն էլ տալիս է, ինչքան ժամանակում կլնենք, եթե չեմ սխալվում, 10 ժամը մեջն է։ Այ, այդ մի 10 ժամ էր գրած։ 650 կիլոմետրի կարգի կա։ Ու մենք եկել ենք ընդամենը 474 կիլոմետր։ Արա հույս ունեմ Գարոն անենց է մոնտաժ արել, որ դուք մի 5 րոպե եք հələ տեսել այս վիդեոն, Ախպեր, դավերայի մոմենտ է, չէ՞ չեմ հաշվում։ որովհետև այս մի 10 ժամա գալիս ենք, բայց հələ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Քանի ժամ է։ Դուրս եկանք 7 ժամ արդեն, էլի։ Ուղիղ 7 ժամա ճանապարհին ենք։ 7 ժամում հասել ենք Լարս։ Նորմալ է, թե չէ։ Մենք առաջի անգամ ենք, եթե եկել եք, մի հատ գրեք տենամ լավ ենք հասա, թե չէ։ Всё, добро пожаловать в Россию, չէ՞ տենց։ Փոխվավ լեզուն ավտոմատ։ Արա, հորս արա, ես ինչ լավ է սահմաններից պրծանք, հույս ունեմ էլ չի լինելու պոստ, մինչև մի, երևի մի ժամ եմ քնա, թե մի կես ժամ։ Մի ժամ քնած կլինես։ Մի ժամ հերթի մեջ պետք է սպասեինք, արանքը ճղեցի, մի ժամ քնեցի, вообще թարմացի, սա մը տաք օֆ ենք ճարում ու կայֆ։ Ու էլ կայնելու տեղ չունենք, մնում է ինտերնետը գա ու կարնենք եթեր։ Մեկ է պետք է տապան անենք։ Հա, ասա լյուբոյ տեղ կարանք կայնենք անենք։ Ինք ասեմ, որ Վրաստանից հետո ստե ոնց որ դերախտ ելներ, որտեղ մարդիկ բարեհամբույր են, լեզուն հասկանալի է, ոչ թե Վրաստան մտնում ես, նենց են խոսում, ոնց որ Գռմռում են։ կռվեն հետդ, էլի։ Ստե շատ բարեհամբույր էին հələ, որ նենց որ վստահ եմ, որ դուռներս կգա այս երթևեկությունը, ասեմ, որ բարդությունները առաջացել նախ ու ամեն ինչ բեկալել ենք հետներս ու ոնց որ կալոտքը սկսել է ձեն հանել, չգիտեմ տեղ կհասնենք, թե ճանապարհին մի տեղ կփոխենք, բայց հələ որ նախնական մի կես բակ էլ բենզին ունենք, կաշխատենք գնանք այնքան, որ զապրավկա անենք ու հասնենք Կրասնոդար այդ պոլնի բակով արդեն, անտե արդեն սոտի կլցենք ու սպիրտի հետ կխառնենք, որ գոնկեքին կարենանք քշենք։ Պլյուս մինուս 9 ժամից պետք է Կրասնոդար ելնենք։ Չէ, 8.5 ժամ, 8.5 ժամ Դե տալիս է 8.5 նավիգատորը, ես վստահ եմ, որ ավելի արագ։ 7։ Yo, Сотокон Underground. 10 февраля в городе Владикавказ. Доме культуры «Металлург». Хоми Крайм и я Саша Кедр. Город мой родной до боли, Орджоникидзе, а так называлась в моем детстве столица. И новый тембра, тут незнакомые лица, заслуженные деятели старых босяцких традиций. Кастеты и спицы, разборки на принцип, мясопицкой. Здесь тачки борцы, да все в одной коалиции. Владикавказ, наш город, который каждому из нас так дорог. Тут вырос и живу среди высоких гор. Родина, жду тебя со всех сторон. Владикавказ, наш город, который каждому из нас так дорог. Тут вырос и живу среди высоких гор. Родина, жду тебя со всех сторон. Մոտավորապես մի կես ժամ է արդեն Վլադիկավկազում ենք, ուստեղ ընդհանրապես գոյություն չունի նավիգատոր, մոտավորապես հարցնելով գնում ենք, բայց մեզ ասել են, որ մոտավորապես Պյատիգորսկից արդեն նավիգատորը աշխատելու է, այնպես որ մեծ հույս ունենք, որ ճիշտ կգնանք, շատ չենք էս կողմ էն կողմ անի ու ճանապարհից շեղվի։ Հիմա հարցնելով պտի որ արդեն ճիշտ ուղու վրա լինենք, նենց որ շարժվենք առաջ, տենանք, կարող ենք շուտ հասնենք Պյատիգորսկ, որ նավիգատորը միացնենք ու ուղիղ գնանք առանց շեղվելու։ Հետա ոնց որ արդեն գծի ենք ընկել, սենց տրաֆարետները նայելով եթում ենք, այ սենց վիճակ է, ես վիշտը, որ հետո չասի էլի ես չեմ քնե բան։ Դաժե նենց սիտուացիա, որ դեմներովս հայ է գնում։ Нет, перевода нету. Вот это страховка. Авасса! Что говоришь? Вот это страховка. Покажи. Ոնց որ ասում էին, եկանք հասանք այնտեղ, որտեղ որ պրոստը կանգնացնում են ու կամ փող պտի տաս, կամ պտի մի բան ասես, էսա չեկավ էդի։ Շուստրի մլիցեք են ասեմ ձեզ, որ կանգնացրեց հավայի հարցեր տվեց, ասեց գնացեք մի քիչ առաջ կանգնեք, էսա գամ մի երկու խորհուրդ տամ ձեզ, բայց վստահ եմ, որ նամյոկ անում, որ փող տանք։ Հələ դու այն ասա փող տվիր, չէ՞։ Արդեն լավ է։ Հələ ասա տենենք ինչ եղավ վերջը։ Բա ասում է բանը, բա երբ ես կարոչի օգտագործել ոգելից ինչ որ տեսպի բան։ Ահա։ Ասի դե տես բաների հետ կապ չունեմ, չեմ խմում, ոչ մի բան չեմ օգտագործում, սպորտով զբաղվում եմ, FSB-ի ծառայել եմ։ Ասի FSB-ի ծառայել եմ, սրա աչքերը թռավ։ Բա ինչ FSB, բան, սենց ասի դե, в общем, սահմանապահ զորքերը, пограничные войска, բա, в общем, удачи тебе։ Ասես береги себя։ Молодец։ Հաջողություն էլ դու սուս։ Արա, в общем, ծառայությունից փրկեց, հա։ Ախպեր, դե պիտի վստահ ասես, էլի պրոստը FSB, ոսկի ասում ես FSB։ 200 ռուբլի չտվի, նայում ենք։ Բա, հավայ չենք էլ 2 տարի։ Որ ասում են պետք կգա, պետք կգա այդ բանը։ Բայց էլի մի տեղ պատի որ կանգնացնեն, որտեղ ինձ ասել են երկու տեղ կոնկրետ հաստատ կանգնացնում են։ Բայց չէ, մի աշխարհ կալոնկեք կան հենցա, հələ կհասնենք Պյատիգորսկ, կամ կլցենք պես ան քիչ ծախսում։ 25 կիլոմետր։ Ջանա, Ոստա անցանք։ Ոնց անցանք։ Բարդ։ Հայ հայեր մտածում էինք, որ Կաֆյանի պասպորտը կորել է, այն էլ քնաթաթախ դրել է իմ սումկեն ու մոռացել էի, որ սաղս կապը տանք մի պահ, ասենք, всё, ЧП։ Բայց լավ էր, անփորձանք անցանք, ինձ թվում է էլ ոչ մի տեղ պոստ չի լինելու, չեն կանգնացնելու, պրոբլեմ չի լինելու, հուսանք, որ տենց կլինի։ Мы там заплатим, да, поедем? Արմեն, Բաներում, պոստերում։ Լուրջ, ասում է հենց գրանցում են, սկսում է սաղան գալ։ Есть кофе у вас? Есть. Ապա Red Bull ունենք մենք, բայց Հա? մենք Red Bull ունենք ավտոյի մեջ։ Red Bull դե Red Bull ունենք ավտոյի մեջ։ Արա հոտ-դոգ։ Արա вообще չկա հոտ-դոգ, ոչ մի տեղ չկա, բախի են աս հոտ-դոգի ռեկլամը դնում։ Որ են բան վիճակում։ Յուղ վիճակը, յուղ։ Ты нас ինչքան աս թեյ Кофе сделать? Да, конечно. Какое? Ну, две черные есть или Nescafe. Ասենք խայտառակ էժան ա ստե բենզինը, որ պատկերացնեք, եթե չեմ սխալվում, սոտի բենզին, այսինքն հալունոց բենզինը ստեղ արժի 400 դրամի կարգի, իսկ 95-ը 300 դրամի կարգի։ Իսկ լա համեմատեք մեր մոտ։ Так, 3515. Ռուսով առաջ ենք կրում ռուսական կոպեկ դենում 10 рублей. Ուրուպուր։ Это наш кофе, да, здесь? Չէ։ Да. Հա։ Да. Спасибо. Ովե, բայց շատ թարմ եկանք էլի, անկեղծ։ Հա, ամեն մեկս մի ժամ քնել ենք, Արմեն։ Բացի Արմից։ Ինձ պետք չէ, ախպեր, ինձ պրոստը Դե դանդաղ Արմը ջահել օրգանիզմ է, ապե։ Պետք չի դա ստից բաներ քնել բան։ Եկանք, ապե։ Ախպեր, ես ես իմ նկարում։ Որ Գարիկը- Վիդեոս չի եթալու։ Եթալու է։ Заходите։ Բան ես խմում։ Red Bull։ Երկու հատ ունեմ Red Bull, դες։ Кто скажет, к чему эти бриллианты, зачем золото? Она смотрит на него, но на сердце холодно. Остается только правда вниз. Он на свободе, но она как плен в груди, но не чувствует пульса. Հենց նոր մենք հասկացանք, որ մեր ժամերը մի ժամ հետ ա անգել, որովհետև ստեղ մի ժամ հետ ա, անկեղծ ասած, այն որ մոռացել էի դաժե, որ տենց բան գոյություն ունի ժամային գոտի ու, նու, ընդհանրապես, որ Ռուսաստանն ու Հայաստանը տարբեր են, կոնկրետ այս մոտիկ հատվածը, ու սենց են, որ հանկարծակի եկանք լրիվ, ասում ենք, այսքան գնում, գնում ենք, բայց ոնց որ ժամը չի առաջ եթում, փաստորեն ոնց որ մեր կողմից է ժամանակը, էլի, հələ օրը դեմներ ես, ասենց ասած, հենց որ հաստատ մինչև մութ են ընկնել է, կհասնենք տեղ։ Հա, այս էլ 223-ով ուժեղ ԵԿԽ, еду как хочу, если что։ Կպի հետևներից եթենք դե, որ իրանք едут как хотят, մենք ենք արանք։ Տենաս ով ա, չէ, բայց ԵԿԽ ու հետևից եթում ա։ Շատ հետաքրքիր ա։ Ապե, բայց հետընկի ոնց որ նամյոկ արեց։ Ջոկեր գեշ նամյոկ արեց, լուչը հետընկի։ Հələ մատ կոմենտներում գրեք ով կարար ելներ էս ԵԿԽ համարներով Միգալ Կեքով։ Հոպ, հոպ, հոպ։ Ապե դու ԵԿԽ չես, լրվի դերը։ Էս ինչ լիքը պոստեր կա նատուրի։ Կարող ա նկարելու համար ասեն խեք նկարում, չի, զադին չտա, սենց սպասի թող գա։ Ուզում ես դաժե կարաս իջնես, խոսաս հետը։ Не слышу вас. Здравствуйте. Нормально, вы вдвоем едете? Троем. Троем. Որ էս ինչքան են ստուգում, ինչքան են ստուգում, հələ սպասի, հələ մեզի բաց չթողած ուժը ուրիշ ավտո են կայնացնում։ Այս շուտ էլի հայ։ Շուտ լոմկա ունեն հայերին կայնացնելու, հա, այս միլիցիոներները։ Все, кто со мной, правильно? Ինչ ասում։ Նույն բանն է, ինչ որ ընդ արել ենք։ То же самое, հա։ Էլանք, էլի պասպորտ կոնտրոլ անցնենք ստե։ Ու էլի ջոգինգ ինչ ենք անում։ Հերթական պոստ էլ անցանք։ Ռոզի, նորմալ է ու մինչև այս պահը ոչ մեկին փող չենք տվել, չնայած որ ում հետ խոսում եմ ընկերներիցս, ասում են՝ հեն ինչքան փող ես տվել պոստերը անցնելուց, դաժե այնպես տպավորություն էր, որ այ սենց բաժանելով պիտի գնայինք, բայց վրոձի սաղ նորմալ է, ճիշտ է, բնականաբար սաղ օրենքի մեջ է մեր մոտ, ոչ մի բան տես չենք խախտում, դաժե ռեմենով, բան ոնց որ միշտ։ Ինձ թվում է, երևի դրա համար, որ սաղ օրենքով է, ոչ մի բան չեն էլ ուզում։ Ամենայն դեպս հələ որ գլացի սաղ։ Համեստի մեջ։ Կատենա Կինգ են ասում։ Добрый день, добрый день. Очередя, наверное, с Армении, да? Да, да. Это ребята останавливал по 6 часов, пока стоят на этой границе. Так, сколько вас, ребят? Трое. Трое. Втроем. Далеко путь держим? Краснодар. 400-500 километров еще ехать. 450 километров, 470 еще. Арменчик, все время прямо по главной езжай и пошел на Արա մի քր։ Ինձ ոչ ոք չի։ Գժվավ։ Արմենչիկ ջան, արա։ Ջանջիկեր կապեց կամերան տեսավ, բայց ջոգիր։ Արա Արմենչիկ ջան, արա։ Կարող եմ երգ երգես այցանք։ Էդի սրանց մոտ տենց Յանի է որ ախպերաբարի է։ Արա ոչ չէ էլի։ Էլանք մի խոսքով ստել բաղ մեր։ Եթե թվում են օրերը նման, թվում են ու չվում են ժամ առ ժամ, դե արի ու մտածիր մի վայրկյան, սերն է քեզ հյուր եկել այս անգամ։ Սեր է եկել այն էլ սիրտը բաց, սիրահարվում ես դու կամաց կամաց, խելքդ կորցել ես մնացել կանգնած, երգիր ես երգը սիրահարված։ Ժամերով, ժամերով, ժամերով սիրտս գերի, ամառվա արևով ինձ մոտ արի, աչերով, աչերով, աչերով սև ու բարի, արի հետս պարարի։ Ժամը ստեղի ժամով բնականաբար 3-ն ա, չէ, 2-ն ա ալնում։ Ուղիղ 800 կիլոմետր Երևանից հեռացել ենք ու 15 ժամ ա, չէ՞ տևել։ 15 ժամ, իսկական ժամով հաստատ մի հա, ժամ։ մենք մի 15 ժամ ճանապարհ ենք գալիս մի խոսքով, որից 2-3 ժամ պրոստը կանգնել ենք հերթերի մեջ։ Դաժե 800 կիլոմետր եկել ենք հանգիստ գալով, ինձ թվում է նորմալ ա։ Բայց այն կողմի վրա լավ անպամած ա, հույս ունեմ գոնկեն չեն հետաձգի ու մենք չենք մնա այնտեղ շատ երկար ժամանակով։ Իսկ դուք առաջ մի տվեք ու սպասեք, որովհետև որ հասնենք տեղ, ձեզ ցույց եմ տալու, թե որտեղ ենք գնում, ում մոտ ենք գնում ու ինչ գազան ավտոներ կան այնտեղ։ Հա, դու սենց որոշիր վլոգը հետա։ Ու էլի առանց կանգնացնել չէր ելնում, մեզ էլի կանգնացրել են։ Որ գժանոց է, ես կյանքում չէի պատկերացնում, որ այսքան կարող է կանգնացնեն вообще, ինչ-որ մի տեղ եթալուց։ Добрый день. Желаю. Нас трое, там еще человек. Вот, прошу документы. Հենց տենում են կամերան ձեռատա, ժպտում են ու բան չեն խոսում։ Սրանք սովոր են էլի սենց բաների։ Նկարում ես արդեն բարիանում են։ Կաֆյան քնած ես։ Լնդեն շլեմա, Լնդեն շլեմա կաֆյանի հետևը։ Ահա եկավ, թողել են 100%, без проблем։ Պրոբլեմ չկար, չէ՞։ Ասում ա, чё он снимает? Չասիր արա։ Ասում мы всю дорогу снимаем. Гонщик мирового уровня արա։ Հիմա պետք է բաներ ասես։ Ոնց ասա թե իմանան արա ով ա եկե։ Բա, այնց հոգնած ենք, չեք պատկերացնի։ Արա այն որ դուք չլինեիք, սենց ասեմ, չէինք էլ գա ստե։ Այն տիպի, որ արդեն հանձնվում էի, սենց այն որ Գարոն չկարեցավ գա։ Դե լավ էլի։ Նարեկը հայ գարաժի չկարեցավ գա, Գրիգը չկարեցավ, մի խոսքով սենց լիքը մարդ ով պիտի գար չկարեցավ գա։ Սենց այն որ արդեն սենց լոմկվել էի բան, այն որ բայց ասի всё-таки Telegram-ով խոսք եմ տվել, ասել եմ, որ եթե լիքը սրտիկներ դնեք, ոնց որ լայքեք, ուրեմն գնալու եմ, ու տենց ոնց որ ձեր խաթր եթում եմ, սենց ասեմ։ Հենց որ դուք էլ ադդաչա տվեք, լիքը լայքեք, ով բաժանորդագրված չի, բաժանորդագրվեք, իմ վիդեոները տարածեք, որ գոնե ինչ որ մի ձև, այն որ մի քիչ ուրախանամ, ասեմ, գոնե ոնց որ ադդաչա կա, սենց ասած։ Չնայած էլի ուրախ եմ։ Ինչքան էլ գրում ենք Drag Racing առանց հովանավորների, ես ասում եմ, որ մեր հովանավորները ձեր, արա, խառնեցի իրար, սա կար։ Ինչքան էլ ասում եմ, որ Drag Racing առանց հովանավորների, բայց պալյուբոմու մեր հովանավորները մեր հետևորդներն են, որովհետև որ մենակ այն, որ այտենց լավ արձագանքներ եք տալի, լավ կոմենտներ եք գրում, լայքում եք ու նայում եք մեր վիդեոները, այդ ամենամեծ ոնց որ վարձատրությունն ա, սենց ասած։ Ամեն ինչ չի էլի փողի մեջ։ Հենց որ շնորհակալ ենք ձեզանից։ Իսկ մենք շարունակում ենք ճանապարհը ու մեզ մնացել է մոտավորապես 200 կիլոմետր, 250 կիլոմետր։ Չէ, չէ, մի 180 Նոր 900 ենք դառնում։ Հա, 900, մեզ, հա, 200, չէ, 200 կիլոմետր մոտավորապես։ Ով կանգնեցնում է, ասում է, вы вдвоём, ոչ մեկ չի տենում կաֆյանին։ Արա, կարող է թափանցիկ ես, արա։ Չէ, վրոձի երևում է։ Սևավորվել Հələ դուք տենում եք կաֆյանին, դեռ մի հատ գրեք տենենք։ Ահա մենակ մենք ենք Լուսը տենում, վառն է, երևում։ Չարա, մի բան այն չի, ապե, պահկվում ես դու, հենց գայ ես տենում, պահկվում ես, կարող է վախում ես, արա։ Yeah։ Հագնված տեսախցիկ ոսկի մեկ էլ գալիս է։ Իրականում ես հետևից ձեզ նկարում Արա, ինչ սիրուն դաշտ է, իմ արև։ Ոնց որ միշտ կաֆյան է էլի, կամերան հենց անում եմ նոր զարթնում ա։ Մենք էլ սենց ասել խոսալով մի քիչ հոգնած, դմբրած, մնացել է մի 100 կիլոմետրի կարգի, եղանակը թույն ա, որը ճիշտն ասեմ, տենց ինչ-որ հետաքրքիր արտանոց բան տեղի չի ունեցել, դրա համար ոչ էլ կամերան շուշուտ միացնում եմ, բայց ուր գնում ենք, արդեն մեզ սպասում են ու բան չի մնացել, հեսա մի 2 ժամից հասնենք տեղ, ցույց կտամ, թե ուր ենք գնում, թե ինչ ավտոներ կան այնտեղ ու ինչ ա լինելու հաջորդ սերիայում։ Հենց որ չեք մոռանում, բաժանորդագրվում եք, լայքում եք, տարածում եք ու մեզ մաղթում եք հաջողություն։ Ստեղի ժամով արդեն ժամը 5:30 ա, արևը նոր-նոր տենց այն որ մայր ա մտնում, բայց մենք արդեն համարյա հասել ենք Կրասնոդար, որովհետև մոտ մի 15 կիլոմետր ա մնացել, բայց հեռվում արդեն շենքերը երևում ա, ոնց որ բան չմնաց, հեսա հասնում ենք ու վերջապես հանգստանանք, նորմալ հանգստանանք ու պատրաստվենք drag racing-ին։ Նոլա, հələ մի քիչ ուզում ես գետին թափենք, վառենք։ Լավ է, լավ է, լավ է, լավ։ Դե ինչ, երկրորդ օրն է արդեն, ու մենք արդեն Կրասնոդարում ենք։ Երեկ շատ ուշ էր, հոգնած հասել ենք տեղ, տղեքը նենց են դիմավորել են, որ կերել ենք, խմել ենք, գնացել սենց պրոստը են, որ մեռել ենք, այդտենց քնել էինք։ Նենց որ չկարողացանք երեկ շատ բան նկարենք, բայց այսօր հեսա գնում ենք մեր Կարենի սերվիս, դե կողս համեստ նստած է ու կտենեք, թե ինչ ավտոներ կան այնտեղ ու ինչի հետ ենք պատրաստվում վաղը drag racing-ի ժամանակ քշենք, հեսա հասնենք տեղ, սաղ ցույց տանք։ Մինչև եկանք հասանք բոքս, տղեքը արդեն ավտոյիս վրա սկսել են գործ անել, մի խոսքով հեսա բարձրացնում են դանկրատի, մի հատ սաղ ստուգում ենք, որովհետև երկար ճանապարհից հետո վստահ եմ կարող է ինչ-որ տենց, նու, նայելու կարիք ամենայն դեպս ունի, կալոտկեքը կփոխենք, որովհետև տորմուզն էլ է կարևոր բան, ու մանր-մանր արդեն մեթանոլ, սպիրտ, մի խոսքով սաղ ճարել ենք արդեն, հեսա կգնանք կհավաքենք, սաղ տարբեր տեղերում են քաղաքի, ակերը կփոխենք, կպատրաստվենք, որ վաղը գնանք drag racing-ի մասնակցենք ու արի եթե են խոսք տվածս ավտոները ցույց տանք, որ տենակ ինչ ավտոներ կա ստե։ Հələ ավտոներից մի քանիսն է ստե չեն, որը վաղը գալու է, էս օ ինչ է, էսի չենք նայում, նայեք ինչ հրաշք ավտո կա ստեղ։ Վստահ եմ կհիշեք էս ավտոն, որովհետև մեր նախորդ վիդեոներից մեկում Գրիգի մեքենայով էս ավտոյի հետ քշում էինք, շատ արագ ավտո է, Big Turbo-ով, M50 մոտոր, մեր Սուրոյի ավտոն ա եղել ու հիմա էս ավտոն մեր Կարենինն ա, ինքը ստեղ քշում ա էս մեքենայով, չգիտեմ վաղը drag racing-ին կմասնակցի սրանով թե չէ, բայց համենայն դեպս հետաքրքիր է անցնելու, էլի մեքենաներ կան, 92-ը ուր ա, գնաց, 92-ը գնաց զապչաստ բերելու։ Մի խոսքով սիրուն ավտոներ կան, արագ ավտոներ կան, ամեն ինչ պատրաստ ա, ինչ էլ պատրաստ չէ, սա պատրաստում ենք, որ վաղը գնանք drag racing-ին մասնակցենք։ Չեք մոռանում բաժանորդագրվել, լայքերը դնել։ Բարով մնաք, մեզ էլ հաջողություն։ With just one touch, I could.